Բարև ձեզ սիրելի թիմակիցներ ու աջակիցներ։ Ուրախ ենք ողջունել բոլորիդ, պատիվ ունեմ դաշինքի նախընտրական քարոզարշավի բացման արարողությանը։ Այս ընտրությունները մեր համար լոկ մանդատների համար կռիվ չէ։ Սա հայրենիքը փրկելու համար կենաց մահու պատերազմ է։ Ուստի տրամաբանական կլինի մեր միջոցառումը սկսել մեր պետականության սիմվոլներից մեկով՝ Հայաստանի Հանրապետության օրհներգով։ Մեր համակարգացիներից շատերը 2018-ին ունեին իղձեր, երազանքներ երկրի ապագայի մասին։ Իրենք երազում էին ժողովրդավարության, հավասարության, պրոֆեսիոնալ պետական կառավարման, հմուտ արտաքին քաղաքականության եւ նմանօրինակ կարևոր ու անկյունաքարային երևույթների մասին։ Արդյունքում մեր վրա դմդմփալով թափվեցին սիրողական մակարդակի պետական կառավարումը, արտաքին քաղաքականություն, որը միայն ու միայն թուլացրեց Հայաստանի դերը ամբողջ աշխարհում, իսկ Արցախը դարձավ ավելի խոցելի, քան եղել է երբևէ, կորցնելով իր տարածքի շուրջ 75%-ը։ Սթափվելու ու կանգ առնելու մեր բոլոր կոչերին շատերը պատասխանում էին, որ ոչինչ, անուղղելի սխալներ չկան, նախորդներին փոխել են, սրանց էլ կփոխենք։ Իհարկե կփոխենք, հենց հունիսի 20-ին էլ կփոխենք, բայց համավարակի հետևանքների կառավարման արդյունքում արձանագրված շուրջ 5000 զոհերը անդառնալի կորուստ են։ Պատերազմի դաշտում հայրենիքի համար, բայց ապիկար կառավարման պատճառով գրանցված 5000 հայրենիների զոհերը անդառնալի կորուստ են։ Հունիսի 20-ին ձեր փակ գաղտնի քվեարկությանը հետևելու են բոլոր այն հերոս տղաները, որոնք կան մեր պետությունը պաշտպանելիս։ Առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգել մեր հերոսների հիշատակը։ Շնորհակալություն։ Բացման խոսքի համար բեմ եմ հրավիրում, պատիվ ունեմ դաշինքի վարչապետի թեկնածու, հայրենիք կուսակցության նախագահ, գեներալ-մայոր Արթուր Վանեցյանին։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի թիմակիցներ, մեծարգո պարոն նախագահ։ Այսօր մեկնարկում է Հայաստանի պատմության մեջ երևի թե ամենաանհասկանալի եւ տարօրինակ ընտրությունների քարոզարշավը։ Կործանման եզրին կանգնած Հայաստանը պետք է մի կողմից դիմակայի ներքին եւ արտաքին թշնամիներին, մյուս կողմից փորձի համատարած քաոսի հուսալքության մեջ ընտրի Հայաստանի լինել կամ չլինելու մեջ։ Խավարի դեմ պայքարում ընտրի լույսը, ծնկած վիճակից ոտքի կանգնելու, մեջքը ուղղելու,
գործի անցնելու եւ ապրելու ճանապարհը։ Միակ ճիշտ ճանապարհը։ Բարդ է։ Իրոք շատ բարդ։ Այսօրվանից մեր ժողովրդին կներկայանան տարբեր քաղաքական թիմեր, գործիչներ, իսկ հաճախ գործիքներ, բութ եւ անհայրենիք։ Ուրիշների ձեռքին սեփական ժողովրդի դեմ օգտագործվող անբարո մահակներ։ Ցավոք խախտված են ոչ միայն մեր պետության սահմանները, այլ նաև մարդկային տարական բարոյականությունը, ինչը անվտանգության տեսանկյունից լրջագույն խնդիր է, քանի որ բարոյականության սահմանախախտին ոչինչ չի խանգարում, պատե պահին հատել նաև պետական սահմանը եւ անցնել թշնամու կողմը։ Պետք է ուղիղ ասեմ, այսօր մեր հանրապետությունում կան իրենց Հայաստանի քաղաքացի համարող ստահակներ, որոնք բացահայտ եւ անկաշկանդ քարոզում են մեր հազարավոր զավակների սպանած, մեր հայրենիքի մի հատվածը բռնազավթած, բերմնակավայրեր ներխուժած եւ զինվորներ գերեվարած թշնամու թեզերը։ Պատիվ ունեմ դաշինքում, լավ գիտեն ներքին եւ արտաքին անվտանգության սպառնացող վտանգների չեզոքացման ձևերը։ Ես մեկ անգամ չէ, որ առնչվել եմ այդպիսի մարտահրավերների։ Մենք գիտենք ինչպես վարվել նման իրավիճակներում եւ վստահ կարող ենք դրանք չեզոքացնել։ Այս 14 օրվա ընթացքում մեր երկրում լինելու է կեղծիքի, սին խոստումների, մեծամտության մի գարշելի շքահանդես։ Որպես ազգային անվտանգության գեներալ խոստովանեմ, որ նրանցից շատերի ուղն ու ծուծը գիտեմ։ Գիտեմ նրանց բարոյական, իսկ ավելի ճիշտ է ասել, անբարոյական նկարագիրը։ Իսկ այժմ ուզում ենք խոսենք ինչու քվեարկության օրը հունիսի 20-ին ընտրել հենց մեզ, համար 6-ը, պատիվ ունեմ դաշինքը։ Այս հարցին կպատասխանեմ ուղիղ, առանց սեթևեթելու։ Վստահեք մեզ, որովհետև մենք ուժեղ ենք, արդարամիտ եւ խոհեմ։ Վստահեք, եթե ուզում եք ազատել մեր երկիրը չարի լծից եւ վերականգնել արդարությունը եւ արժանապատվությունը։ Վստահեք մեզ, եթե հոգնել եք նախկին, ներկա, սև սպիտակ, աչլիկ, ձախլիկ եւ հազար ու մի անհետ կործանարար ու կեղծ բաժանումներից, որովհետեւ մեր դաշինքը ստեղծվել է 2018-ին չգնահատված, իսկ հիմա հարային ափսոսանքի կիզակետ Սերժ Սարգսյանի եւ սրանց կեղծավորությունն ու անհայրենիքությունը մի քիչ ուշացումով, բայց այնուամենայնիվ բացահայտած ձեր խոնարհ ծառայի միասնությամբ։ Վստահեք մեզ, եթե կարծում եք, որ երկիրը կարող է փրկել միաժամանակ գիտակ ու հմուտ, թարմ ու էներգիայով լեցուն մարդիկ, որովհետև մեր դաշինքում են փորձառու ազգային արժեքներին հավատարիմ հանրապետականը, որն ունի լավագույն կադրային պոտենցիալը եւ նորաստեղծ հայրենիքը, որին շուրջ հավաքել է Հայաստանակենտրոն պետականության բարձր գիտակցումով նոր սերուցքի զգալի մասը։ Վստահեք մեզ, եթե երազում եք կրկին ունենալ ապահով Հայաստան, որովհետև մենք կբերենք խաղաղություն, կանխատեսելիություն եւ զարգացում, կապիտուլյանտների պատճառով արու եւ նսեմացումներ տեսած մեր երկրին։ Վստահեք մեզ, եթե ուզում եք, որ ձեր երեխաներն ու թոռները չհարցնեն, պապ, բա ոնց եղավ, որ այսպես եղավ, այլև հպարտանան ձեզանով։ Մի քանի օր առաջ Արցախում էի, արնահոսող, խոցված, մոռացված, բայց մեր սիրված ու հարազատ Արցախում։ Երբ թե կյանքիս ամենադժվար ճանապարհներ, ամենածանր զրույցները,
ամենահուզական այցելությունները։ Ոչ մի վատ երազ կամ չար կատակ չի կարող ամբողջությամբ ներկայացնել այն մղձավանջը, որում ապրում ենք մենք եւ մեր հայրենակիցները։ Շուշիի կողքով անցնող ճանապարհը, որ յուրաքանչյուր հայի համար հպարտության եւ փառքի ճանապարհ էր, այսօր դարձել է վշտի, ցավի եւ ցասումի ճանապարհ։ Ուզում եմ ուղիղ հարցնել այս դավաճան կապիտուլյանտին. դու նամուս ունես, դու թասիբ ունես, դու պատիվ ունես, դու որ հայրենի հողի համար իր կյանքը զոհած հերոսներին զրկել ես անգամ հայրենի հողում հավերժ ննջելու հնարավորությունից, դու որ կործանել ես մի ամբողջ սերունդ, մի ամբողջ պետություն եւ մի ամբողջ երազանք։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի թիմակիցներ, հունիսի 20-ը մեր նոր փորձությունն է։ Կրկնում եմ, այո, այս ընտրությունները սովորական ընտրություններ չեն։ Այս ընտրությունները Հայաստանի լինել, չլինելու մասին են։ Բայց ես համոզված եմ, որ որևէ կասկած չունեմ, որ այն միասին եւ արժանապատվորեն հաղթահարելու ենք։ Հայրենիքը հարատևելու է, անկախության մեր երթ անկասելի է լինելու, հայկը կրկին հաղթելու է բելին, եւ հայը նոր դյութազնավեպերը գրելու իր հավերժի ճանապարհին։ Պատիվ ունեմ։ Շնորհակալություն, պարոն Վանեցյան։ Խոսքը փոխանցում եմ Արցախի հերոս, Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանին։ Բարև ձեզ, խնդրում եմ նստել, ես տեսնում եմ, որ շատերը զարմացած եք, որ արարողակարգով առաջինը նախատեսված էր իմ ելույթը, բայց խոսեց պարոն Վանեցյանը, և կարծում եմ դա ճիշտ է, ես եմ առաջարկել և իմ այդ քայլով մեկ անգամ ևս ընդգծել եմ, որ գեներալ Վանեցյանը գլխավորում է մեր դաշինքի նախընտրական ցուցակը, ուրեմն ամեն տեղ ինքը պետք է լինի առաջինը, ինքը պետք է առջևից գնա, ինքը պետք է առաջնորդի մեր թիմը, իսկ ես իմ փորձով, իմ հնարավորություններով և իմ խորհուրդներով անհրաժեշտ պահին կանգնած եմ նրա թիկունքին, կանգնած եմ ձեզնից յուրաքանչյուրի թիկունքին, այնպես որ ամեն ինչը ճիշտ է։ Հարգելի գործընկերներ, այսօր ոչ սովորական պայմաններում մեկնարկում է խորհրդարական ընտրությունների նախընտրական քարոզարշավը։ Ինչպես գիտեք, այս ընտրությունները մեր նպատակը կամ երազանքը չէին։ Մեզ բոլորիս պարտադրեցին արտահերթ ընտրություններ հայրենիքի համար այս ծանր օրերին և մենք ընդունեցինք մարտահրավերը և պատրաստ ենք այս կռիվը կամ ինչպես մեր էպոսում է ասվում, վերջին զարկը տալու հանուն Հայաստանի ապագայի։ Սեփական աթոռը հայրենիքից առավել սիրող այս կապիտուլյանտների իշխանությունը ցավոք չհեռացավ և ընտրեց հոգեբանական ծանր վիճակում գտնվող ժողովրդին
նոր ցնցումների տանելու արտահերթ ընտրությունների ճանապարհը, որին ի սկզբանե մենք դեմ էինք։ Հայաստանի Հանրապետական կուսակցության եւ Հայրենիք կուսակցության ձևավորած պատիվ ունեմ նախընտրական դաշինքը իր օրինակով է մեր ժողովրդին ցույց տալիս հանուն ազգային նպատակների, փոխզիջումների գնալու եւ միասին աշխատելու անհրաժեշտությունը։ Մեր դաշինքը, ինչպես հայտնի է, գլխավորում է գեներալ Արթուր Վանեցյանը։ Տարբեր առիթներով վերջին շաբաթներին արդեն խոսել եմ Արթուր Վանեցյանի ամբասիր ծառայության, հայրենասիրության եւ նրա գլխավորած կուսակցության հետ հանրապետականի դաշինք կազմելու պատճառների մասին։ Գալիք երկու շաբաթվա ընթացքում մեր թեկնածուները մեզ հետ միասին կշրջեն հանրապետության բոլոր մարզերով եւ մեր ծրագրով, ապագայի մեր պատկերացումներով կներկայանանք մեր ժողովրդի դատին։ Մենք վճռական ենք տրամադրված։ Մեր թիմի յուրաքանչյուր անդամ ցուցակում կամ ցուցակից դուրս կարող է անվարան հայտարարել, որ ունի գիտելիք, փորձ, բավարար կամք եւ պատիվ այս կապիտուլյանտների անպատվությունից երկիրը մաքրելու համար։ Բոլորս պետք է հստակ գիտակցենք, որ սա սովորական ընտրություն չէ։ Այս անգամ ցավոք ընտրությունը պետություն ունենալու եւ չունենալու միջև է։ Այս ընտրությունը հայրենիքը կորցնելու եւ չկորցնելու միջև է։ Այս ընտրությունը անկախ պետություն չունեցող ժողովուրդներին միանալու կամ դրանից խուսափելու եւս մեկ կամ նույնիսկ վերջին շանս ստանալու համար է։ Ես չեմ ուզում, որ իմ թորնիկները կամ ձեր զավակները իրենց տանը Արարատի նկարի կողքին պատից կախեն Տաթևի վանքի կամ Սևանա լճի պատկերները, որպես կորուսյալ հայրենիքի եւս մի հատվածի մասին պատմող հուշ։ Սիրելի թիմակիցներ, նախորդ 3 տարիներին հանրապետականն անցավ 2018 թվականի խավարանով, քաղաքական հետապնդումների միջով դարձավ ատելության խոսքի թիրախ, ամեն կերպ փորձ արվեց մեզ լռեցնելու, բայց մենք չլռեցինք եւ չընկրկեցինք։ Իմ ու իմ թիմակիցների համար այժմ հեշտ է ասել, մենք զգուշացնում էինք, մենք կանխատեսել էինք եւ այլն, բայց դրանք այսօր արդեն անօգուտ խոսքեր են։ Այդ խոսքերը հետ չեն բերելու ոչ մեր 5000 նահատակված տղաներին, ոչ էլ մեր հայրենիք Արցախի կորուսված 75%-ը, ոչ տուն են կառուցելու 35000 փախստականի համար եւ ոչ էլ վերականգնելու են մեր ազգային արժանապատվությունը։ Եվ ում մտքով կանցներ, որ հայրենի հողի համար ամենաթանկը իրենց կյանքը տված մեր հերոսները այդ նույն հողում խաղաղ ու հավերժ ննջելու հնարավորություն անգամ չեն ունենա։ Հայաստանն այս դավաճանների պատճառով կորցրել է իր դաշնակիցների եւ գործընկերների հարգանքն ու վստահությունը։ Այս պոպուլիստ եւ ամբարո իշխանությունը լավագույնս ջանացել է միայն մի հարցում, որ մենք ազգովի բզգտվենք, թուլանանք, պարտվենք պատերազմում ու դատապարտվենք դանդաղ մահվան։ Եվ հիմա հենց այդ վիճակում ենք։ Առաջկա ընտրությունները մահը հաղթելու եւ վեր հառնելու հնարավորություն են։ Այսօրին երբեմն նկատում ենք,
որ փորձ է արվում քաղաքական օրակարգը սխալ ուղղությամբ տանել։ Ես երբեք չեմ եղել սև սպիտակի կամ կործանարար այլ ջրբաժանների կողմնակից։ Իմ գործունեությամբ միշտ փորձել եմ համերաշխություն ու միասնականություն ապահովել մեր երկրի ներսում։ Մեր խնդիրը երկրում կրկին ներհասարակական համերաշխություն հաստատելը եւ բևեռացումների ճանապարհը փակելն է։ Չկա երկու բևեռ։ Այս դասը պետք է բոլորը սովորած լինեն արդեն։ Մի կողմում կա դավաճան կապիտուլյանտ իր սպասարկուներով, իսկ մյուս կողմում ժողովուրդ եւ առողջ քաղաքական դաշտի առաջատար ուժեր։ Մեր նպատակը ոչ թե հերթական բևեռացմանն ու պառակտումների տանելն է, այլ բոլորի հաղթանակով կապիտուլյանտների իշխանությանը ջախջախիչ պարտություն մատնելը։ Ես հաճախ եմ լսում իմ բազմահազար թիմակիցներից, այդ թվում այստեղ ներկա շատերից, արդյոք ընտրություններում հաղթանակի դեպքում, ինչում ես ավելի քան վստահ եմ, պատեհապաշտները դարձյալ չեն հայտնվի մեր շարքերում, իմ ներողամտության կամ գուցե ոչ հիշաչարության արդյունքում։ Ասեմ այսպես, այս ծանրագույն ազգային ճգնաժամում, երբ մեր պետությանը թե ներսից, թե դրսից պատերազմ է հայտարարված, պետք է անկարևոր համարենք ամեն ինչ, բացի պատերազմի ելքը մեր օգտին դարձնելը։ Ուստի բոլոր նրանք, ովքեր պետականակործան տականքի դեմ պայքարի խրամատում կկանգնեն մեր կողքին այս պահից սկսած, կրկնում եմ, այս պահից սկսած, այլ ոչ թե այն պահին, երբ կզգան մեր հաղթանակի հոտը եւ իրենք էլ մեզ հետ կլծվեն հասարակության մոլորված մի հատվածին հետ բերելու գործին, մենք ոչ թե ներում, այլ համաներում կհայտարարենք, քանի որ հայրենիքից թանկ ոչինչ չկա։ Հակառակ դեպքում ինձ համար նրանք կմնան դասալիքներ, բոլոր հետևանքներով հանդերձ։ Եվ վերջում երկու խոսք մեր այն հայրենակիցներին, ովքեր դեռ մոլորության մեջ են։ Այս դավաճանին ձայն տալով դուք համաձայնելու եք Արցախի, իսկ հետագայում Սյունիքի հանձնմանը։ Թույլ եք տալու, որ շարունակվի պատերազմը։ Արդեն 27 օր է մեր ինքնիշխան տարածքում են գտնվում թշնամական զորամիավորումները։ Ամեն օր հովիվներ ու զինվորներ են գերեվարվելու։ Թշնամին նոր գյուղեր ու ավաններ է գրավելու։ Ձեզ չեն հարգելու ոչ դրսում, ոչ ներսում, անարգելու են։ Մենք դառնալու ենք իզգոյ պետություն ու նաև իհարկե իզգոյ ժողովուրդ, որի հետ ոչ ոք չի ցանկանում հաշվի նստել։ Դիմում եմ նաև իմ այն հայրենակիցներին, ովքեր հիասթափված են ու անտարբեր։ Հայեր, իմ սիրելի հայեր, դուրս եկեք այդ անտարբերության մահաբեր ու կործանարար թմբիրից։ Կոչ եմ անում մեր բոլոր համակերներին, օգտագործեք այս քարոզարշավը դեռևս նիկոլիզմով ախտահարված ձեր ընկերների ու բարեկամների հետ զրուցելու, նրանց հարցերին պատասխանելու համար։ Օգնեք նրանց, նրանք ձեր քույրերն ու
եղբայրներն են։ Եղեք համբերատար ու անկեղծ։ Մենք մեր հերոս նահատակներին իրենց առողջությունը հայրենիքի զոհասեղանին դրած զինվորներին, սպաներին ու նրանց սերունդներին հաղթանակած եւ հզոր հայրենիք ենք պարտք։ Իսկ պարտ փակելը նորմալ մարդու համար արժանապատվության հարց է, պատվի հարց է, իսկ մենք պատիվ ունենք։ Աստված զորագիտի բոլորիս։ Արժանիք էին նրան, որ արյան գնով գծված սահմանը մեկ ստահակ մի ստորագրությամբ թաքուն առանց որևէ մեկի հետ խոսելու հանձնի։ Եվ մրցունակտիվ և պայքարելու է մեր ազգային և ուժեղ պետության համար։ Որ կյանքից թանկ միայն պատիվն է, իսկ պատվից բարձր մենակ հայրենիքը, հարգելի գեներալներ, հարգարժան սպաներ, պատիվ ունեմ խոսքը, այ հիմա մեր բոլորի մասին է։ մի բառուց ու կարողանանք ես մեր երկիրը անդունդից անել։ Մենք հեռացնելու ենք և պատիվ ենք պահանջելու մեր պետությունը հեղինակազրկած, շտամու առջև ծնկած և նվաստացած կապիտուլյանտներից և կասեցնելու ենք պետության անկումը։
գիտելիք եւ փորձ, գումարած էներգիա եւ ուժ։ Այս պարզ հնչող բանաձևով կազմվել է մեր տեխնացուների ցուցակը եւ մեր նախընտրական ծրագիրը։ Մենք չենք մերժում իզմերը։ Մենք ունենք հստակ ձևավորված արժեքային համակարգ, որը կարելի է նկարագրել մեկ ընդգրկում բառով՝ պատրիոտիզմ, հայրենասիրություն։ Մենք պահպանողական կուսակցություններն ենք, որոնց նպատակներն ու գործունեությունը բխում են հայրենիքի հավերժականության գաղափարից։ Մենք հավատում ենք, որ հայկական անկախ պետականությունը հայության նպատակների իրականացման միակ միջոցն է։ Մենք կասկած չունենք, որ հայ առաքելական Սուրբ եկեղեցին, հայոց լեզուն եւ ազգային մշակույթը, ավանդական ընտանիքը հայության միասնության ապահովման կարևորագույն գործոններն են։ Մենք գիտակցում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է բարենպաստ պայմաններ ստեղծի աշխարհասփյուռ հայության արժանապատիվ գոյության եւ սփյուռքի ներուժը իրացման համար։ Մենք երազում ենք հզոր իրավական պետության մասին, որտեղ յուրաքանչյուր քաղաքացու ձայնը պետք է լսելի լինի, քննադատությունը ուշադրության ու հարգանքի արժանի։ Ինչպես եւ Հայաստանի բոլոր քաղաքացիները, մենք էլ ունենք մեր երկրի ապագայի հետ կապված իղձեր ու ցանկություններ։ Պարզապես մենք դրանք վերածել ենք հստակ ոլորտային ծրագրերի, եւ եթե հունիսի 20-ին 6-րդ համարի քվեաթերթիկը տակ քվեատուփի մեջ գցեք, ապա մեզ կտակ ուշ իրագործելու այդ ծրագրերը։ Մենք բոլորս նույն ապագայի, նույն երկրի մասին ենք երազում։ Խոսքը փոխանցում եմ գործընկերներիս, որոնք կներկայացնեն, թե ինչպես ենք կերտելու մեր բոլորի երազած երկիրը։ Բարև ձեզ, ես Արսեն Բաբայանն եմ։ Եկեք միասին քննարկենք, թե ինչ ակնկալիքով է մարդը դիմում պետական կառույցների։ Մարդն ակնկալում է իր իրավունքների, ազատությունների պաշտպանություն, սոցիալական աջակցություն, խորհրդատվություն կամ որևէ այլ օգնություն։ Վերջնական արդյունքում մարդը դիմում է պետական ամենատարբեր կառույցներին, որպեսզի կարողանա ապրել արժանապատիվ։ Սակայն պետության հետ հարաբերվելիս մարդիկ հանդիպում են բազմաթիվ բյուրոկրատական քաշքշուկների։ Դրա վառ օրինակն է հանրության մեջ հայտնի կբերես լրացուցիչ տեղեկանք այն մասին, որ բերածդ նախորդ տեղեկանքը իսկապես տեղեկանք էր։ Սա էլ բավարար չէ, այդպիսի տեղեկանք պահանջող չինովնիկները դեռ պարգևավճարներ են ստանում։ Մեր իշխանության գալով բացառվելու են այդպիսի քաշքշուկները, կամայականությունները եւ չեն լինելու անաշխատ պարգևավճարներ։ Մենք փոխելու ենք աշխատանքի մեթոդները, բարձրացնելու ենք արդյունավետությունը։ Պետական կառավարման համակարգը համալրելու ենք իրական պրոֆեսիոնալներով, որոնք էլ հանդես են գալու ոչ թե մարդկանց համար լրացուցիչ դժվարություններ ստեղծելու դիրքերից, այլ իրապես ծառայելու են մարդուն։ Յուրաքանչյուր մարդ դիմելով պետական մարմիններին համոզված է լինելու, որ դիմել է իր լավագույն խորհրդատուին, իր խնդիրներով մտահոգ ու դրանց լուծումներ տվողներին։ Յուրաքանչյուր քաղաքացի զգալու է, որ պետությունն իրենն է եւ ինքը պետք է տեր կանգնի իր պետությանը։ Մենք վերանայելու ենք կառավարության կառուցվածքը։ Ընդհանրապես պետությունն իր կառավարության կառուցվածքը սահմանելիս հիմք է ընդունում պետության առաջնահերթությունները եւ ոչ թե բացենք այս կամ այն նախարարությունը, քանի որ ունենք մի լավ մերձավոր, ով անպայման պետք է նախարար աշխատի։ Կամ էլ հակառակը, փակենք որևէ նախարարություն, քանի որ մեր քաղաքական թիմում եւ ոչ էլ մերձավորների մեջ չունենք անհրաժեշտ մասնագետ, ով կարող է նախարար աշխատել։ Իդեպ արտաքին գործերի նախարարության մասով երևի թե հիմա խնդիր կարող է ունենանք, պետք է ուշադիր լինենք։ Հայաստանում կան ոլորտներ, առանց որոնց անհնար է ունենալ հաջողություն։ Ուստի գյուղատնտեսության նախարարություն լինելու է, մշակույթի նախարարություն լինելու է, սփյուռքի նախարարություն լինելու է։ Մարդն իր առաջին տպավորությունը պետությունից ստանում է նախ համայնքային իշխանությունների միջոցով, քանի որ առաջին օղակը, որի հետ առնչվում է մարդն իր խնդիրները լուծելու համար,
հենց համայնքային իշխանությունն է։ Գյուղացին ամեն անգամ դիմելով գյուղապետարան հաճախ ստանում է պատասխաններ, որ քո խնդիրը գյուղապետարանի մակարդակում անհնար է լուծել, քանի որ գյուղապետի ձեռքին քիչ բան կա։ Ոչ լիազորություն ունի, ոչ էլ անհրաժեշտ ֆինանսավորում։ Գյուղացին ստիպված է լինում հիմա էլ դիմել մարզպետարան, հետո գրեթե նույնանման պատճառաբանությամբ մերժում ստանալուց հետո ստիպված է լինում դիմել այս կամ այն նախարարություն։ Ի վերջո ժամեր, օրեր, շաբաթներ եւ բավականաչափ փող է վատնում, որպեսզի ստանա իր ակնկալիքը, հաճախ ոչ էլ ստանում է։ Մենք բարձրացնելու ենք տարածքային կառավարման արդյունավետությունը, համայնքները ստանալու են այնքան լիազորություններ եւ ֆինանսավորում, որպեսզի կարողանան տեղում եւ ինքնուրույն լուծել մարդկանց խնդիրները։ Այդպիսով մենք ունենալու ենք տարածքային համաչափ զարգացում, ուժեղ համայնքներ եւ ուժեղ երկիր։ Հարգելով բոլորի դավանանքի իրավունքը, կրոնական կազմակերպությունների ազատությունը եւ գնահատելով հայ առաքելական Սուրբ եկեղեցու առանձնահատուկ դերը համայն հայության կյանքում, մեր եկեղեցու հետ կնքելու ենք նոր համաձայնագիր, ինչով նախատեսվելու է պետություն եկեղեցի փոխհարաբերությունների սահմաններն ու ծավալները։ Այո, եկեղեցին անջատ է պետությունից, բայց ոչ իր ժողովրդից։ Մենք ապահովելու ենք հայության ազգային եւ հոգեվոր անվտանգությունը։ Եկեղեցին լինելու է պետության պաշտպանության ներքո։ Այլևս երբեք Հայաստանում որևէ մեկը չի համարձակվելու հարձակում գործել եկեղեցու վրա։ Մեկ անարդարությունն անգամ սպառնում է ամբողջ աշխարհի արտարությանը։ Ես Կարինե Պետրոսյանն եմ եւ կներկայացնեմ, թե մենք ինչ ենք բացառելու արտարադատության ոլորտում։ Հետաքրքիր զուգադիպությամբ աշխարհի զարգացած երկրների շարքը գլխավորում են ոչ թե նրանք, ովքեր ունեն օգտակար հանածոներ բնական պաշարներ, այլ նրանք, ովքեր հաջողություն են գրանցել արտարադատության ոլորտում անկախ եւ ուժեղ դատական իշխանության շնորհիվ։ Մենք ականատես եղանք նախորդ 3 տարիների ընթացքում ինչ ճնշումներ գործադրվեցին դատական իշխանության նկատմամբ եւ ինչ տոկունություն դրսեւորեց դատական իշխանությունը իշխանության ճնշումների դեմ պայքարում։ Դառը փորձի արդյունքում մենք համոզվեցինք, որ իսպառ բացառելու ենք հետեւյալ արատավոր երևույթները։ Այլևս երբեք իշխող քաղաքական ուժի կողմից չեն փակվելու դատարանների դռները եւ չի խոչընդոտվելու արտարադատության իրականացումը։ Երբեք հանրապետության հրապարակում, մեկ այլ վայրում կամ ընդհանրապես իշխող քաղաքական ուժի կողմից չեն հնչելու սպառնալիքներ դատական իշխանությունը կրողների նկատմամբ։ Հանիրավի բարձր որակավորում ունեցող եւ օրինական դատական ակտեր կայացրած դատավորները չեն հետապնդվելու իրենց ոչ իշխանահաջո դատական ակտերի համար։ Այո, դատական իշխանությունը վերահսկելու կայտակղությունը մեծ է, սակայն մենք ունենք քաղաքական կամք եւ բացառելու ենք նման դրսեւորումները։ Ես ինքս հանդիսացել եմ այդ դատական իշխանության մասը եւ մոտ մեկ ամիս առաջ դեռևս պաշտոնավարում էի։ Անձամբ գիտեմ, թե ինչի է ընդունակ իշխող քաղաքական ուժը, եթե դատավորի ընդունած դատական ակտը կամ կատարած քայլը նրա կամքին հակառակ էր։ Մենք բացառելու ենք այդ օրինակ երևույթները եւ թույլ չենք տալու, որպեսզի իշխող քաղաքական ուժը իր պարտությունների մեղքը բարդի դատական իշխանության վրա։ Այո, մենք իրատես ենք եւ գիտենք ինչքան աշխատանք ունենք կատարելու կոռուպցիայի կանխարգելման եւ հաղթահարման բնագավառում։ Ոչ մի կոռուպցիոն հանցագործություն անպատիժ չի մնալու։ Սակայն այդ պայքարը մենք չենք վերածելու հաշվեհարդարի գործիքի։ Յուրաքանչյուր քաղաքացու իրավագիտակցությունը պետք է բարձրացնենք։ Այսինքն քաղաքացին պետք է իմանա ինչ իրավունք ունի
եւ ինչպես պետք է իրականացնի այդ իրավունքը։ Մի բան հաստատ խոստանում ենք։ Այսուհետ Հայաստանի Հանրապետությունում հարցերը լուծվելու են ոչ թե ծանոթի, փողի կամ օդում կախված լուրերի միջոցով, այլ բացառապես միայն օրենքով։ Իմացեք ձեր իրավունքները, դրանց պաշտպանությունը մենք կապահովենք։ Պատիվ ունեմ։ Մարդը բարձրագույն արժեք է։ Մարդու իրավունքները պետք է լինեն պաշտպանված։ Մարդու ազատությունները պետք է լինեն պաշտպանված։ Նմանատիպ նախադասություններ մենք լսում ենք գրեթե յուրաքանչյուր օր տարբեր ամբիոններից ու հարթակներից եւ հիմնականում տարբեր պաշտոնյաների շուրթերից։ Արդյոք դա այդպես է։ Իհարկե ոչ։ Վերջին տարիների ընթացքում եւ մասնավորապես վերջին 1 տարվա ընթացքում մենք անընդհատ ականատես ենք լինում, ինչպես են խախտվում, տրոհվում եւ ոտնահարվում մարդու իրավունքները, սկսած փողոցից մինչեւ դատական եւ քննչական մարմիններ։ Վերջնարդյունքում այս ամենը փաթեթավորվում է ատելության մի այնպիսի չափաբաժնով, որ որևէ արդարացնող վճռով այն չես մաքրի։ Բարև ձեզ, ես Թեհմինա Վարդանյանն եմ, ով եկել է ձեզ վստահեցնելու, որ ամեն ինչ անելու ենք, որպեսզի բացառվի ճնշումը դատական համակարգի վրա։ Մենք վստահ ենք, մեր իշխանության օրոք չեն լինելու այլևս վերևից հնչող զանգեր, հրահանգներ եւ ճնշումներ։ Այո, մարդը բարձրագույն արժեք է եւ մեծագույն ուժ։ Կարող ենք ասել, որ թերևս մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը Հայաստանում ամենակայացածներից մեկն է։ Չեմ կարող իրականում առիթը բաց թողնել ու շնորհակալություն չհայտնել մարդու իրավունքների պաշտպանին, պարոն Թաթոյանին, իմ անունից, ձեր անունից։ Շնորհակալություն հայ մարդ, շնորհակալություն Արման ջան։ Մի դրական փորձը մենք պատրաստվում ենք տարածել նաև մի շարք այլ ոլորտներում, սկսած ԶԼՄ-ներից մինչև համայնքային կառույցներ։ Հայաստանի Հանրապետության ապագան բացառապես պայմանավորված է ազգային պետական մտածելակերպով օժտված քաղաքացու հանգամանքով։ Այդ քաղաքացուն մենք կորցրել ենք վերջին 3 տարիների ընթացքում։ Փոխարենը ձեռք ենք բերել 3 միլիոն վարչապետ։ Գիտեք, ազգային պետական մտածելակերպ ունեցող քաղաքացին պարզապես ծառերի վրա չի աճում։ Այն կերտվում է մանկությունից, ձևավորվում դպրոցում եւ բովանդակային արժեք է ստանում հասարակական համընդհանուր ընկալման մեջ։ Մեր դպրոցներում այլևս չեն քարոզվելու այնպիսի արժեքներ, որոնք դեմ են հայի ինքնությանը, հայոց եկեղեցուն, հայ մշակույթին ու արժեքներին։ Պետության ապագան հայ երիտասարդն է։ Երիտասարդը պետք է այսօր Հայաստանում երաշխավորված լինի բարձրագույն եւ որակյալ կրթությամբ եւ արժանապատիվ աշխատանքով։ Երիտասարդը պետք է կարողանա ձեռք բերել մատչելի բնակարան, ինչու ոչ նաեւ պետության օժանդակությամբ։ Մենք պետք է ստեղծենք հավասար հնարավորություններ բոլոր երիտասարդների համար, սկսած մայրաքաղաքից մինչև հեռավոր մարզեր։ Ուշադրության կենտրոնում ենք պահելու եւս մի անտեսված ոլորտ, որը վերջին տարիներին չի ստանում համարժեք պետական ֆինանսավորում՝ սպորտի ոլորտը։ Ուզում եմ խոսել առողջ ապրելակերպի մասին, այս շատ ծեծված արտահայտություն է, բայց ես իրապես ուզում եմ, որ մենք բոլորս վերջի վերջո դուրս գանք համակարգիչներից, հեռախոսներից ու պլանշետներից եւ իրապես զբաղվենք առողջ ապրելակերպով։ Ակտիվ լինենք, որպեսզի ակտիվացնենք Հայաստանը։ Եվ վերջում Հայաստանը քո երկիրն է։ Մի թող այն ուրիշներին։ Պատիվ ունեմ։
Բարև ձեզ։ Ես Թագուհին եմ Թովմասյան։ Կխոսեմ հետհեղափոխական Հայաստանում անհետացած քաղաքացիական հասարակության մասին։ Կհարցնեք որտեղ են նրանք, մեծապես պաշտոններ են զբաղեցնում։ Եվ կյանքը ցույց տվեց, որ նրանց այդ կերպարն ավելի հարազատ էր։ Մենք կորցրել ենք քաղաքասարակությանը եւ այսօր Հայաստանում մարդու իրավունքների աղաղակող խախտումներ են արձանագրվում, խոսքի իրավունքի, խոսքի ազատության, տարաբնույթ հարձակումների են ենթարկվում մարդիկ եւ ամենակարևորը սահմանամերձ բնակիչների աստվածային կյանքի իրավունքն է ոտնահարվում, բայց քաղաքացիական հասարակությունը լուռ է։ Մենք կորցրել ենք։ Մեր դաշինքի նպատակն է ազգային օրակարգ ունեցող քաղաքացիական հասարակության ձևավորումը հիմնականում պետական դրամաշնորհային միջոցներով։ Պիտի ստեղծենք պայմաններ, որպեսզի ընդհանուր շահ ունեցող քաղաքացիները կարողանան արդյունավետ միավորվել։ Օտարածին ֆինանսավորմամբ քաղաքացիական միավորները պիտի իրենց տեղը զիջեն պետական դրամաշնորհային ծրագրերի միջոցով ազգային օրակարգ սպասարկող միավորներին։ Օրենսդրական կարգավորումներով պիտի մասնավոր հատվածին խրախուսենք, որպեսզի դրսևորեն սոցիալական բարձր պատասխանատվություն եւ խթանեն քաղաքացիական հասարակության գործունեությանը։ Կհիշեք, այսօրվա շատ պաշտոնյաներ նախկինում բնապահպաններ էին, բայց մենք հիմա կորցրել ենք նաեւ բնապահպաններին։ Իսկ շրջակա միջավայրի պահպանությունը ամենաառհամարված ոլորտներից է եղել։ Մենք խնդիր ունենք մեր երկրի բնական ռեսուրսները կառավարելու, արդյունավետ կառավարելու։ Մենք հաճախ առանց կանոնների եւ վտանգավոր հետևանքների վերացման սպառել ենք մեր բնությունը։ Սպառել ենք պետության, մասնավորի եւ քաղաքացու կողմից։ Գիտեք, Սևանա լճի նկատմամբ ես միշտ հետևողական եմ եղել։ Ես կարող եմ ասել, որ տարածաշրջանի եզակի քաղցրահամ ջրերի այդ պաշարը վտանգված է նաեւ այսօր։ Լճում ֆոսֆորի պարունակությունը շարունակում է բարձր մնալ, ինչը լճի ծաղկման պատճառներից մեկն է։ Իհարկե սովոր ենք ասել ծաղկել եւ հիմա այն սեզոնն է, որ էլի լիճը կանաչելու է։ Բայց ծաղկել բառը շատ գեղեցիկ է։ Մեր լիճը մահանում է, փտում է, նեխում, եւ մենք խնդիր ունենք բուժման։ Եվ ուզում եմ ասել հատուկ, որ մենք ունենք նաեւ գետերի վրա մաքրման կայանների դրման խիստ անհրաժեշտություն, որպեսզի պահպանենք մեր ազգային հարստությունը։ Ջրային պաշարների պահպանության եւ արդյունավետ շահագործման մեխանիզմներ եւս պիտի մշակվեն, որպեսզի ջուրը արդյունավետ կառավարվի։ Մեր ջուրը ավելի շատ կորում է, քան օգտագործվում։ Մեր հայրենիքի ամենաանտառապատ հատվածները իշխանությունը հանձնեց թշնամուն։ Մենք այսօր խնդիր ունենք ինչպես անտառների պահպանության, այնպես էլ անտառ ստեղծման եւ անտառատնկման եւ պիտի կպնենք այդ գործին։ Մի խոսքով, էկոլոգիական դաստիարակությունը պետք է սկսենք դպրոցական նստարաններից։ Կանաչ Հայաստան, կապույտ երկինք։ Պատիվ ունեմ։ Առողջապահական համաշխարհային կազմակերպության բնորոշմանը համաձայն առողջությունը ոչ միայն հիվանդությունների բացակայությունն է, այլ նաև սոցիալական պատշաճ պայմանների առկայությունը։ Ես Գևորգ Գրիգորյանն եմ եւ այսօր պատիվ ունեմ ներկայացնել ձեզ մեր դաշինքի առողջապահական եւ սոցիալական ոլորտների զարգացման ծրագրերը, որոնք հիմնված են 4 հիմնական դրույթների վրա՝ հասցեականություն, հասանելիություն, որակ եւ արդարացիություն։ Սոցիալական զարգացման ծրագրի առաջնահերթությունն է աջակցել պատերազմում զոհված, վիրավորում ստացած կամ որևէ կերպ տուժած անձանց ընտանիքների։ Սոցիալական ոլորտը չենք կարող պատկերացնել առանց ամուր եւ պինդ ընտանիքի։ Ուստի մենք նախատեսում ենք նաեւ աջակցել նոր ստեղծվող եւ բազմազավակ ընտանիքներին առաջի երեխայի ծնվելու պարագայում սոցիալական աջակցության միջոցով, իսկ երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու պարագայում յուրաքանչյուր ամիս ել ավելի շոշափելի նյութական աջակցությամբ։ Մենք իրականացնելու ենք ծրագրեր, որոնք միտված են կրթության, աշխատանքի տեղավորման եւ գործարարության խթանմանը, որոնց իրականացման պարագայում համոզված ենք, որ մեր մոտ նպաստները փոխարինվելու են եկամուտներով։ Արմատական փոփոխությունների կարիք ունի նաև առողջապահական ոլորտը, որը վերջին տարիներին բժիշկների նկատմամբ անպարկեշտ հարձակումների,
անտրամաբանական պաշտոնանկությունների եւ փոփոխությունների, բարեփոխումների անվան տակ իրականացվող անհեթեթ փոփոխությունների արդյունքում հայտնվել է բարոյալքված վիճակում։ Մեր ծրագրի հիմնական բանաձևը հետևյալն է. բուժ աշխատողի պաշտպանություն եւ բուժօգնության որակի վերահսկողություն։ Արդյունքում մենք ունենանք գործուն առողջապահական համակարգ։ Մեր ծրագիրը միտված է պահպանել ոչ միայն քաղաքացու եւ հանրության առողջությունը, այլ նաեւ նվազեցնել մահացությունն ու հիվանդացությունը, որը մենք իրականացնելու ենք կանխարգելիչ մեծ ցանցի գործարկման արդյունքում։ Առողջապահական ոլորտի կադրային քաղաքականությունը ճիշտ կառավարելու արդյունքում մենք կկարողանանք նաեւ արտահանել մեր բժշկական ծառայությունները, ընդլայնելով աշխարհագրությունը։ Մենք կդարձնենք գրավիչ օտարերկրացիների համար հայաստանյան բուժծառայությունների գինվորակ համադրությունը։ Մի խոսքով, մենք առաջարկում ենք ուժեղին աշխատանք, իսկ հիվանդին խնամք։ Մեր ծրագիրը հարուստ է, իսկ աշխատանքը շատ։ Մենք վերցնում ենք այդ պատասխանատվությունը։ Պատիվ ունեմ։ Գաղտնիք չեմ ասի ոչ մեկիդ համար, եթե նշեմ, որ վերջի տարիների բազմատառ նախարարությունը ԿԳՄՍ-ն ընդամենը կազմաքանդելու, ոչնչացնելու եւ վերացնելու մասին էր։ Ես Աննա Մկրտչյանն եմ ու կխոսեմ կրթության, գիտության ու մշակույթի վերաբերյալ մեր ծրագրային դրույթներից։ Ես միանգամից ուզում եմ ասել, որ ոչ կրթության, ոչ գիտության եւ ոչ էլ մշակույթի վերաբերյալ ընդունված կամ արդեն լսված սահմանումներ, բնորոշումներ ու պնդումներ չեմ անելու, որովհետև մեր նպատակն էլ, խնդիրն էլ ամենևին այլ է։ Մենք ուզում ենք վերջ տալ ձևական կատեգորիաներին, դրանք փոխել, դարձնել միջազգային եւ իհարկե ամբողջացնել հայկական բովանդակությամբ։ Իրականում կրթության ոլորտում անելիքները շատ են եւ մենք կարծում ենք, որ վերջնանպատակներ ձևակերպել հնարավոր է։ Մենք ուզում ենք ապահովել մարդու անձնային եւ մասնագիտական աճը, պետության համար ստեղծել հանրային արժեք եւ ձևավորել պետականամետ, հայրենասեր եւ քաղաքացիական բարձր գիտակցությամբ ոշտված անհատներին։ Մենք այս նպատակին հասնելու համար կիրառելու ենք բոլոր միջազգային գործիքակազմերն ու մեթոդները, բայց միառժամանակ ստեղծելու ենք Հայաստանակենտրոն եւ ազգակենտրոն կրթական համակարգ։ Մենք կարծում ենք, որ գիտության խնդիրներն ու նպատակները պետք է լինեն խիստ հասցեական եւ իրատեսական։ Մենք օրենքով ենք ամրագրելու գիտության համար ֆինանսավորման նվազագույն շեմը։ Մեզ համար շուկայական պահանջարկը, պետության զարգացումը եւ գիտության կայացումը մեկ միասնական նպատակներ են։ Մենք արդյունավետ աջակցություն ենք ապահովելու հայագիտական առարկաների համար, խրախուսելու ենք գիտությամբ զբաղվելը եւ աջակցելու ենք գիտական կարիերայի ողջ ընթացքում։ Մշակութային գործունեություն, մշակութային ժառանգության պահպանություն, արվեստի ստեղծում եւ մշակութային քաղաքականություն։ Այս բոլոր հասկացությունները վերջին ժամանակահատվածում դարձել են խիստ վերացական եւ վստահ եմ, որևէ պատճառահետևանքային կապ գործողությունների մեջ չեք գտնի կառավարումից մինչեւ ֆինանսավորում։ Մենք թիրախային ենք դարձնելու այս ոլորտների նպատակները եւ ինչ որ մարդկանց իլյուզիաների եւ ֆանտազիաների փոխարեն հստակ ամրագրելու ենք պատասխանատվության աստիճան սահմանող պարտավորություններ։ Վերջում մենք կրթության, գիտության եւ մշակույթի ոլորտային զարգացումները դիտարկելու ենք ազգային անվտանգության եւ պետական շահերից ելնելով։ Առանց բացառության յուրաքանչյուր հնարավորություն այս ոլորտում օգտագործելու ենք մեր երկիրը առաջ մղելու համար։ Ու այս ամենի արդյունքում մենք վստահ ենք, ունենալու ենք հայրենասեր, պետականամետ, իրավագիտակից, արժանապատիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Պատիվ ունեմ։ Բարև ձեզ, ես Տիգրանն եմ Աբրահամյան, ինչպես վերջին 10 տարիներին, այնպես էլ այսօր խոսելու եմ Արցախի եւ անվտանգության մասին։ Մեզ շատ են հարցնում, որտեղից պետք է սկսենք զինված ուժերի փոփոխությունները։
Իհարկե հասկանալի է իրավիճակը, այնինչ մենք հետ պատերազմյան իրավիճակում ծանր վիրավոր զինված ուժեր եւ այս իրավիճակում իմ պատասխանը շատ ակնհայտ է։ Մեր մեկնակետը առաջին գիծն է, խրամատը, գետնատնակը, մարտական հենակետերը։ Իմիջիալոց մենք այս ամենի միջով արդեն անցել ենք։ Իհարկե մասշտաբները մի փոքր այլ էին 2016 թվականի մարտական գործողությունների ժամանակ, բայց մենք այդ ժամանակ եւս խնդիր ունեինք լուծելու, գտնելու մեր բոլոր բացթողումները, տալ հրատապ խնդիրներ, մեծ միջոցներ դնել, ռեսուրսներ դնել, առաջնագիծը արագ վերականգնելու, մեր մարտունակությունը վերականգնելու, համալրելու սպառազինություն եւ մնացած այն ամենը, ինչը անհրաժեշտ էր մեր զինված ուժերի ամենօրյա խնդիրների լուծման համար։ Այդ ժամանակ ես զբաղվել եմ դրանով, այդ ժամանակվա նախագահ Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ եւ ես միլիմետր առ միլիմետր Ալաքսից դեպի Մռով, այնտեղից Կոմշացար, դիրք առ դիրք, զորամաս առ զորամաս, զորամիավորում առ զորամիավորում աշխատել ենք եւ արդյունքը բոլորին հայտնի է։ Երկրորդ խնդիրը, որը մեր առջև դրված է, դա հետեւյալն է։ Ինչպիսի բանակ ենք մենք ունենալու առաջիկայում։ Իհարկե մոդելների շուրջ շատ երկար կարելի է քննարկել, բայց կա մի քանի պարզ մոտեցում, որը պետք է բոլորիս համար էլ պարզ լինի։ Եղած հնարավորությունների պայմաններում պետք է ստեղծենք առավելագույն խնդիր լուծող զինված ուժեր։ Զինված ուժերի մարտունակությունը առաջին հերթին մեզ անհրաժեշտ է զսպող, կանխարգելող գործառույթ իրականացնելու եւ իհարկե մեր իրականության պայմաններում հնարավոր մարտական գործողությունների ժամանակ ապահովելու Արցախի եւ Հայաստանի մեր հայրենակիցների անվտանգությունը։ Արցախի մասին 2006 թվականին ժամկետային զինծառայողի կարգավիճակով Արցախում էի։ Մադաղիսի, Թալիշի մարտական հենակետերը պաշտպանելիս մենք իմ ընկերները եւ մեզանից շատերս առաջնորդվում ենք մեկ մոտեցմամբ։ Այդ դիրքերի պաշտպանության ապահովումը ապահովում էր Արցախի, Շիրակի, Սյունիքի, Տավուշի եւ Երևանի անվտանգությունը։ 15 տարի արդեն անցել է այդ օրերից։ Ասեմ, որ ոչինչ չի փոխվել մեր մոտ եւ ավելին ամրապնդվել է այդ գաղափարը եւ մենք այդպես էլ հենց առաջնորդվելու ենք։ Մենք վերաբացելու ենք այս կապիտուլյանտ իշխանությունների Արցախի փակված էջը։ Մեր ժողովրդին բերելու ենք արժանապատիվ խաղաղություն, անվտանգություն եւ զարգացում։ Պարոն նախագահ, մի քանի ամիս առաջ մի շատ կարևոր միտք եք հնչեցրել, որը մշտապես ուղեկցում է ինձ։ Ես ուզում եմ այս հարթակից այդ մասին եւս մեկ անգամ հնչեցնել։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Պատիվ ունեմ։ Օրյա պատերազմի ժամանակ մենք մնացել էինք մեն-մենակ։ Խորն անհաղորդ էր հայ ժողովրդի եւ Հայաստանի հայկական երկու պետությունների հետ տեղի ունեցող ողբերգության։ Ես Լիլիթ Բեգլարյանն եմ եւ այժմ կներկայացնեմ ձեզ, թե ինչ է անելու մեր դաշինքը, որպիսի այդպես էլ երբեք չլինի։ Այս է բազմավեկտոր արտաքին քաղաքականության մեր պատկերացրած ճարտարապետությունը։ Ռուսաստան։ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական գործընկերն ու դաշնակիցն է։ Մեր երկրի քաղաքական կյանքում ժամանակավոր վայրիվերումները չեն կարող եւ չպիտի հարցատակ դնեն անվտանգային, քաղաքական, տնտեսական առումներով անկյունակարային կարևորություն ունեցող հայ-ռուսական փոխվստահությունը։ Հայաստանը Ռուսաստանի համար պետք է ոչ թե Բերլինի, այլ կայացած, արժանապատիվ ու վստահելի գործընկեր։ Հապկում, ԵԱՏՄ-ում, ԱՊՀ-ում Հայաստանը պիտի հանդես գա որպես դրանց լիարժեք, ակտիվ ու նախաձեռնող անդամ։ Հայաստանի համար կարևոր հարցերը ներառությունների կարգերում։ Կարևոր են հարաբերությունները հարևան երկրների հետ։
Իրանի, Վրաստանի հետ, որոնք խորացման մեծ ներուժ ունեն։ Տարբեր ինտեգրացիոն գերակա բևեռներ ունեցող հարևան երկրների միջև հարաբերությունները պետք է զատ մնան երրորդ երկրների եւ արտաքին դեստրուկտիվ ազդեցությունից։ Մենք կրկին ամրապնդելու ենք Հայաստանի կշիռը։ Մեզ չպետք է խղճան, մեզ հետ պիտի հաշվի նստեն, մեզ պիտի հարգեն, արժևորեն, մեզ հետ պիտի աշխատեն։ Այս կարևոր են նաև հարաբերությունները մյուս գեոպոլիտիկ բևեռների հետ։ Եվրոպական միություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Չինաստան։ Եվրամիության երկրների հետ երկկողմ եւ եվրոատլանտյան կառույցների հետ բազմակողմ հարաբերությունները նույնպես պիտի լինեն Հայաստանի արտաքին քաղաքական գերակայություններից։ Եվրամիության հետ մենք ստորագրել ենք մի շատ կարևոր համաձայնագիր, որը ցավոք չիրականացավ։ Մենք պետք է վերաբանակցենք մեր առաջնահերթությունները։ Արևմուտքը մեզ պարտք է պատերազմական լռության համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները պետք է ունենան իրական հագեցած օրակարգ։ Ներառեն համագործակցության հնարավոր բոլոր ոլորտները, մշտական դինամիկա ապահովելով այն հարցերում, որոնք հակասության չեն մտնում Հայաստանի այլ պարտավորությունների հետ։ Չինաստանի հետ Հայաստանի ներկայիս հարաբերությունները չեն արտացոլում մեր իրական ներուժը։ Հայաստանը այստեղ նույնպես պիտի նախաձեռնող լինի, որպեսզի իրական բովանդակություն։ Ադրբեջան։ Ադրբեջանը պետք է առերեսվի 3 անգամ Արցախի դեմ պատերազմ հրահրելու հետևանքների հետ։ Պետք է հրաժարվի իր առավելապաշտական քաղաքականությունից։ Արցախյան հիմնախնդրի վերջնական կարգավորումը հնարավոր է բացառապես արցախցիների անվտանգության, բոլոր հիմնարար իրավունքների ապահովման եւ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման արդյունքների ճանաչման միջոցով։ Հայաստանը պետք է կանխի մեր ինքնիշխան տարածքի հանդեպ Ադրբեջանի ցանկացած հավակնություն կամ ոտնձգություն։ Անկախությունից ի վեր, պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո Ադրբեջանին Թուրքիայի ցուցաբերած ուղղակի աջակցությունը, այդ թվում ահաբեկիչների ներգրավումը ցույց տվեցին, որ Թուրքիան սպառնալիք է տարածաշրջանի խաղաղության եւ կայուն զարգացման համար։ Թուրքիայի թշնամական կեցվածքը Հայաստանի հանդեպ Ադրբեջանին անվերապահ սատարումը, ուժի սպառնալիքի կիրառումը, հայոց ցեղասպանության ժխտումը Թուրքիայի մարկա առաջնորդության պարագայում ցավոք հայ-թուրքական հարաբերությունների հարցում լավատեսության որևէ տեղիք չեն տալիս։ Մենք հետամուտ ենք լինելու հայոց ցեղասպանության ճանաչման հարցում եւ ինչպես արել ենք դա տարիներ շարունակ, այս հարցը նույնպես պահելու ենք մեր արտաքին քաղաքական գերակայություններից մեկ։ Հայաստանը պետք է նախաձեռնող լինի եւ ակտիվ քաղաքական հարաբերություններ զարգացնի բոլոր տարածաշրջաններում, յուրաքանչյուրի հետ իր առանձնահատկություններից ու գերակայություններից ելնելով։ Գլոբալ նախագծերից դուրս մնալը կնշանակի բաց թողնել հնարավորությունները եւ զիջել մրցապայքարում։ Հաճախ հարցնում են. Հայաստանը արևմուտք է, թե արևմուտք։ Հայաստանը ինքնուրույն քաղաքակրթություն է։ Գուցե փոքր, բայց լիարժեք ինքնուրույն։ Եվ այդպես է եղել մեր դիրքավորումը աշխարհի քարտեզի վրա։ Մենք կարող ենք վերադարձնել հարգքը մեր պետության հանդեպ։ Մենք կարող ենք վերադարձնել մեր դիվանագիտական հաջողությունները։ Հայաստանի Հանրապետությունը ունենալու է իր ուրույն եւ պատկառելի տեղը այդ քարտեզի վրա։ Հիշեք, ոչ ոք չի պաշտպանի մեր շահերը, եթե ինքներս դա չանենք։ Արտաքին քաղաքականությունը դիլետանտների ու արկածախնդիրների տեղը չէ։ Այն պետք է վարել հավասարակշռված եւ ուղիղ մեջքով։ Խոնարհվածին չեն հարգում։ Պատիվ ունեմ։ Արդյոք պատկերացնում եք Հայաստանը առանց հայերի, արարատյան երկիր բնակեցված այլազգիներով։ Այս սարսափը կարծես հնչում է Էրդողանի շուրթերից։ Եթե այս հեռանկարը անհանգստացնում է ձեզ, ուրեմն մեր միտքը աշխատում է նույն հաճախականության վրա։ Ես Սոս Հակոբյանն եմ եւ ես իմ խոսքը սկսելու եմ ամենակարևոր թեմայից։ Հայաստանը հարուստ է եւ այդ հարստությունը հայ մարդիկ են։ Չկա ավելի կարևոր գաղափար, քան ապրող մարդն է Հայաստանում, քան լավ ապրող մարդն է Հայաստանում։ Մահացության նվազում, ծնելիության,
եւ կյանքի ակնկալվող տևողության աճ։ Սրանք ժողովրդագրության մասին մեր ծրագրի հիմնական նպատակներն են։ Մենք ներդնելու ենք ժողովրդագրական միտումների շտկման ազգային ծրագիր, որի գերնպատակը պետք է լինի ապահովել, որ Հայաստանում 2040 թվականին առնվազն բնակվի 4 միլիոն մարդ։ Ծրագրով կսահմանվեն հստակ սոցիալական երաշխիքներ ծնելիության կտրուկ աճ ապահովելու համար։ Այն ներառելու է միայնակ կանանց աշխատանքային եւ սոցիալական երաշխիքներ, աշխատող անձի համար աշխատանքի եւ բնակարան ձեռք բերելու հնարավորություններ, առողջ ապրելակերպի եւ առողջության պահպանման համալիր ծրագիր։ Մենք կխրախուսենք ծնելիությունը, կնվազեցնենք արտագաղթի միտումները, կխթանենք բնականոն ներգաղթը, կստեղծենք հայ մարդու համար որակյալ կյանքով ապրելու հայրենիք։ Իդեպ, ես ինքս էլ դեռ ամուսնացած չեմ, եւ ես պատրաստվում եմ իմ ընտանիքը կազմել հենց Հայաստանում։ Ես վստահ եմ, որ մենք շատանալու ենք եւ մենք ապրելու ենք։ Հայաստանի մարդկային կապիտալի հիմնական հանքը սփյուռքն է։ Հայաստանը սփյուռքով մի երկիր է, առանց սփյուռք մեկ այլ երկիր է։ Բայց ինչ ունենք այսօր։ Հայաստանի եւ Սփյուռքի արդյունավետ հաղորդակցությունը չի գործում։ Մենք շարունակաբար անհանգիստ չենք Սփյուռքի ճակատագրով։ Սփյուռքը հետևողականորեն անհանգիստ չէ Հայաստանով։ Եվ խոսքը միայն էմոցիաների մասին չէ։ Խոսքը գործով մեջ-մեջքի լինելն է։ Գլոբալացման պայմաններում մենք ունենք Սփյուռքի արտագաղթ հենց Սփյուռքից, ի վնաս ազգային համախմբման եւ ինքնության պահպանման։ Գաղտնիք չէ, որ Արցախյան ավերիչ պատերազմը մեծ վնաս հասցրեց Սփյուռքի բարոյահոգեբանական վիճակին։ Այնուամենայնիվ, մենք գիտենք, որ առանց Սփյուռքի Հայաստանն ու Արցախը ոտքի չեն կանգնի։ Ինչ ենք մենք սրա համար անելու։ Հայրենիք Սփյուռք հարաբերությունների մոդելավորում մեր ժամանակներում ոչ թե զոհ Սփյուռքի, այլ աշխատանքային Սփյուռքի հետ հարաբերվելու համար։ Սփյուռքի հետ հարաբերություններում փոխադարձ պարտավորությունների եւ ակնկալիքների սահմանում, ցանցային Սփյուռքի ստեղծում, ընդ որում, թե Սփյուռքի գաղթօջախների սինխրոնիզացում, թե Հայաստան-Սփյուռք համակարգի ստեղծում։ Հայը լինի Մոսկվայում, Լոսում, Փարիզում թե Սիդնեյում, պետք է քայլի գլուխը բարձր, ուղիղ մեջքով եւ շիտակ հայացքով։ Այս ամբողջ գործին կպնելու համար առաջնորդող դերակատարությունը պետք է ունենա Հայաստանը, որպես պետություն, որի գործնեության հիմնական նպատակները պետք է լինեն Սփյուռքի ազգային դիմագծի պահպանումը, կրթական ցենզի բարձրացումը եւ Մայր Հայաստանի հետ անկախտելի կապի ստեղծումը։ Պատիվ ունեմ։ Մեր տնտեսությունը ճգնաժամի մեջ է։ Դրա մասին են վկայում 2020 թվականի եւ այս տարվա առաջին երամսյայի տնտեսական ցուցանիշները։ Պակաս մտահոգիչ չի նաեւ արտաքին պարտքի կտրուկ աճը, որի գումարները ցավոք չեն օգտագործվում ենթակառուցվածքների զարգացմանն ուղղված կապիտալ ծախսերի ֆինանսավորման համար, ինչը հնարավորություն կտար ձևավորել մեր երկրի համար լրացուցիչ եկամուտներ։ Բարև ձեզ, ես Ռոբերտ Հարությունյանն եմ, խոսելու եմ պատիվ ունեմ դաշինքի տնտեսական ծրագրերի մասին։ Մեր դաշինքի տնտեսական քաղաքականության հիմքում ընկած է այն համոզմունքը, որ յուրաքանչյուրը իրավունք ունի հետապնդել նույն տնտեսական նպատակը, ինչ որ մեկ ուրիշը։ Ուստի մենք հռչակում ենք մեր հավատարմությունը արդար, հավասար,
բոլոր տեսակի ոչ բնական մենաշնորհներից ազատ մրցակցային դաշտի ձևավորմանը։ Մեր կարևորագույն տնտեսական նպատակն է հասնել սոցիալական բևեռացման կրճատման։ Գաղտնիք չէ, որ գյուղատնտեսությունը մեր երկրի այցեքարտերից մեկն է, քանի որ շատերի համար մենք հայտնի ենք որակյալ եւ համեղ սնունդով։ Մենք լավատեղյակ ենք մեր գյուղացիներին հուզող խնդիրներին, ուստի մենք առաջարկում ենք արդիականացնել գյուղատնտեսության ոլորտը նորագույն տեխնոլոգիաներով։ Մենք առաջարկում ենք մատչելի դարձնել գյուղացիների համար ջրային, վառելիքային եւ հումքային ռեսուրսները։ Մենք ձևավորելու ենք բերքի պաշտպանության, պահպանման եւ իրացման համար անհրաժեշտ ենթակառուցվածքները։ Մենք աջակցելու ենք արտահանմանը միտված ֆերմեր տնտեսությունների զարգացմանը եւ նպաստելու ենք գյուղատնտեսության եկամուտների կայուն աճին։ Արտոնողների համար նախատեսում ենք ապահովել արտաքին շուկաների հասանելիությունը, գործընկերային կապերի ձևավորումը, ինչպես նաև արտերկրում հայրենական բիզնեսի շահերի պաշտպանությունը, ձևավորված համապատասխան պետական մասնագիտացված կառույցների օժանդակությամբ։ Այդ նույն նպատակին է ուղղված լինելու նաև տնտեսական դիվանագիտության ողջ գործիքակազմը։ Ուժեղ տնտեսությունների հիմքում ընկած է մրցունակ, փոքր եւ միջին ձեռնարկատիրությունը։ ՓՄԶ ոլորտի ընկերությունների համար շատ կարևոր է հարկային դաշտի թափանցիկությունը եւ պարզությունը։ Հաշվետվությունների ներկայացումը, հարկերի հաշվարկումը եւ վճարումը, ինչպես նաեւ կոմունալ ենթակառուցվածքներին միանալը պետք է լինեն գյուրին եւ բիզնեսից պահանջեն մինիմալ ժամանակ եւ ծախս։ Լիցենզավորումը եւ թույլտվությունների տրամադրումը պետք է լինի ավտոմատ եւ առցանց կերպով, որտեղ դա հնարավոր է։ Ֆինանսական շուկայի գործիքները բիզնեսի համար պետք է լինեն հեշտ հասանելի եւ աջակցող, այլ ոչ թե դուգանող։ Մեր երկրի արտաքին սպառնալիքները ստիպում են մեզ լինել բազմակի անգամ ավելի արդյունավետ, քան մեր տարածաշրջանի հարևան երկրները։ Այդ իսկ նպատակով մենք որդեգրելու ենք ներդրումների եւ արտադրականության աճի վրա հիմնված տնտեսական մոդելը։ Սա նշանակում է ունենալ նորարարական տնտեսություն, իրախավորել բարձր ավելացված արժեք ստեղծող ոլորտներ, ինչպիսիք են ռազմաարդյունաբերությունը, հեռահաղորդակցությունը, էներգետիկան, ավիացիան, դեղագործությունը եւ տեղեկատվական տեխնոլոգիաները։ Այդ թվում շեշտադրելով արհեստական բանականության զարգացումը։ Մենք ձևավորելու ենք անհրաժեշտ հարթակներ եւ պետական աջակցության գործիքակազմ, որպեսզի կարողանանք ապահովենք գաղափարից գլոբալ ընկերություն մոդելի անխոչնդոտ իրագործումը։ Սա նշանակում է նաեւ ապահովել ծավալուն ներդրումների ներհոսք դեպի Հայաստան, որոնք վերջին 3 տարիների ընթացքում հասել են գրեթե զրոյական մակարդակի։ Ներդրումների ներգրավման համար մենք ոչ միայն երաշխավորելու ենք բարենպաստ եւ գրավիչ բիզնես միջավայրի ձևավորումը, այլև իրականացնելու ենք մարդկային կապիտալի զարգացմանն ուղղված գործունքայլեր։ Այսօր ներդրողները պայքարում են որակյալ եւ արդյունավետ մասնագետների եւ մրցունակ գաղափարների համար։ Եվ մենք գիտենք ինչպես անել, որ Հայաստանը այս առումով աշխարհի համար լինի գրավիչ։ Ոչ պակաս կարևոր է մեր տնտեսվարողների բիզնեսի համար նաև տնտեսական քաղաքականության եւ կառավարության գործունեության կանխատեսելիությունը։ Մենք առաջարկելու ենք հարկային դաշտում թափանցիկ եւ պարզ կանոններ, որոնք տեսանելի հեռանկարում փոփոխության չեն ենթարկվելու։ Այս ամենը ինչ ես թվարկեցի մեր թիմի տնտեսական քաղաքականության զուտ մի հատվածն է։ Քաղաքականության, որի գլխավոր հասցեատերը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Քաղաքականության, որը միտված է ապահովել մեր երկրի եւ մեր ժողովրդի բարեկեցությունը։ Ուստի ուղենք մեջքներս, կպնենք գործին, որ ապրենք։ Ապրենք արժանապատիվ, ապրենք վստահ վաղվա օրվան։ Պատիվ ունեմ։ Շնորհակալություն Ռոբերտ ջան։ Ինչով է երազանքը
տարբերվում նպատակից։ Նպատակը պիտի ունենա հստակ ժամանակացույց, գործիքակազմ եւ իրագործողներ։ Գործիքակազմը մենք ձեզ նոր ներկայացրեցինք։ Ժամանակացույցը սկսում է հունիսի 21-ից։ Իսկ այժմ կուզենայի ձեզ ներկայացնել իրագործողներին։ Կուզենայի ձեզ ներկայացնել մեր երազանքների Հայաստանի երաշխավորների թիմի փոքր հատվածը։ Պատիվ ունեմ դաշտի։ Սերժ Սարգսյան, Արթուր Վանեցյան, Տարոն Մարկարյան, Աննա Մկրտչյան, Հակուի Տովմասյան, Հայկ Մամիջանյան, Մարտուն Գրիգորյան, Տիգրան Աբրահամյան, Թևինա Վարդանյան, Արման Սահակյան, Կարինե Պետրոսյան, Լուսինե Ժամհարյան, Արտավազդ Սարգսյան, Խաչիկ Գալստյան, Ստանիսլավ Համբարձումյան, Նարինե Ադոնց, Լիլիթ Բեկլարյան, Արսեն Բաբայան, Նավրոս Գևորգյան, Վարդան Ոսկանյան, Հասմիկ Ապյան, Ռոբերտ Հարությունյան, Դավիթ Համբարձումյան, Ժասկեն Ասրյան, Դավիթ Գրիգորյան, Գևորգ Գրիգորյան, Նայիրի Սահակյան, Հրայր Մկրտչյան, Կարեն Գրիգորյան, Անի Մաթևոսյան, Նարինե Մեհրամյան, Նելիք Ուդավերդյան, Հովհաննես Օհանյան, Զարուհի Պողոսյան, Ամիկա Ազատյան, Մանասե Թադևոսյան, Տիգրան Վարդանյան, Արտակ Ավետիսյան, Գոհար Սուքեսյան, Վահե Գոֆոյան, Գասպար Գասպարյան, Ժակին Հեքիմյան, Արմեն Ուլիքանյան, Էդիթ Ամաթևոսյան, Անահիտ Ալեքսանյան, Էլին Սարգսյան, Արայիկ Մկիթարյան, Վանիկ Հունանյան, Դավիթ Օհանյան, Ազատ Զաքարյան, Արտուր Կիրակոսյան, Գոր Սեդրակյան, Միքայել Սահակյան, Դավիթ Բաղդասարյան, Սովինար Գալստյան, Անտոն Ելիազարյան, Սերգեյ Մկրտչյան, Բաբկեն Հարությունյան, Ռուզաննա Զաքարյան, Վահակ Բոյաջյան, Նորայր Հակոբյան, Սոս Հակոբյան, Գրեգա Ժանոյան, Միքայել Նիկոլյան, Հայկ Դերձյան, Նարեկ Հադերոսյան։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի թիմակիցներ, ես համոզված եմ, որ այստեղ Հայաստանի փրկության ճանապարհային քարտեզն է։ Ես համոզված եմ, որ այս ծրագրով եւ այս թիմով հունիսի 20-ին ձեր ճիշտ ընտրության դեպքում մենք կարողանալու ենք Հայաստանի Հանրապետությունը հանենք այս մղձավանջից, ուղենք մեր մեջքը, կպրենք գործին, որպեսզի ապրենք։ Եվ հիմա ես ուզում եմ իմ ստորագրությամբ հաստատել այս ծրագիրը եւ ստանձնել պատասխանատվությունը, որ մենք միասին կարողանալու ենք այս ծրագրի իրագործմամբ փրկենք մեր հայրենիքը։ Դա պատմական գրիչ է, կարող եմ խնդրել ինձ տակ, խոստանում եմ երբեք դրա մասին լայվ չեմ անելու։